Վիոլա ջրում վրթովված են բոլորը, տնօրենից մինչև մամուլի խոսնակ։ Մի քանի ամիս առաջ ջրային ընկերության ֆրանսիական մայր ընկերությունը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին հրավիրել էր Ֆրանսիա փորձի փոխանակման։ Այսօր իրենց մեղադրում են հանրային կարգավորողին կաշառելու համար։ Եթե հանրային ինքնասիրալիրա ջրումի համար, ինչպես բացատրել, որ գալուց հետո Ֆրանսիայից մի տարվա մեջ 3 անգամ տուգանեց Վիոլա ջրը։ Վիոլայի ֆրանսիացի գլխավոր տնօրենը նախ հայտարարություն է անում, չխնայելով հոմանիշներ, մեղադրանքները կոչում է անհիմն շինծում։ Դա պաշտոնական հրավեր էր, բացառապես փորձի փոխանակման համար։ Հանդիպել են ջրային արհմիությունների, ջրաֆիլտրման ընկերությունների հետ։ Սակագինը երբեք չի քննարկվել, սակագինը ֆիքսված է պայմանագրով։ Կրիստիան Լֆեն պատասխանում է նաև ոստիկանության մեղադրանքներին, թե ընկերությունում ֆինանսական չարաշահումներ կան, իսկ Ռոբերտ Նազարյանին Ֆրանսիա հրավիրել են հատուկ կաշառելու դիտավորությամբ։ Մեծ վրթովմունքով Վիոլա ջուրը տեղեկացնում է, որ չի պահպանվել աննեղության կանխավարկածը։ Ուզում ենք ի վերջո Հայաստանի կառավարությունը դադարեցնի իր այս վերաբերմունքը մեր ընկերության դեմ։ Արշավն ըստ ֆրանսիացի տնօրենի իրենց դեմ սկսել են իրենց նախկին աշխատակիցները, ում ազատել են աշխատանքից։ Վիոլայի ղեկավարությունը պարզաբանում է, այսպես ասած, իրենց դեմ սկսված արշավից առաջ հանդիպել են վարչապետի հետ, հետո գրել նաև նամակ, որի պատասխանը դեռ չկա։ Փորձել են նաև բանակցել ջրպետկոմի ղեկավարության հետ, փոխարենը ջրպետկոմի կայքում տեսել են գրառում, որ սակագնի մասին քննարկում չի լինելու։ Պետության ներկայացուցիչը հայտնում է, որ հրաժարվում է սակագնի քննարկումներից, այսինքն պայմանագրով նշված կետերի կատարումից։ Իսկ 5 օր հետո ոստիկանությունը ներխուժում է ու մինչև օրս չգիտենք, ինչում են մեզ մեղադրում։ Սակագնի բարձրացումն ըստ Վիոլա ջրի կարող են քննարկել, բայց իրենց հետ բանակցող չկա, չնայած նաև հիշեցնում են սակագնի տարեկան բարձրացումները կամ պայմանագրում։ Պայմանագրով կառավարությունը նաև պետք է ներդրումներ անի, որպեսզի դրան գումարվեն Վիոլայի ներդրումներին, բայց ընկերությունն իր եկամուտի 50%-ը վերադարձնում է բյուջե, արդյունքում դառնալով պայմանագրի միակողմանի կատարող։ Եթե կառավարությունը հավատարիմ չի մնում սակագների հետ կապված պայմանավորվածություններին կամ մենք կհեռանանք երկրից, այդ դեպքում Հայաստանը պետք է փոխհատուցի կամ մենք կդիմենք բարձր միջազգային դատականատյաններ։ Արդեն հրավիրել են աուդիտորական ընկերության, արդյունքները կներկայացնեն հրապարակային, պատրաստում են նաև փաստաթղթեր ձերբարտանքներին պատասխանելու համար, իսկ կառավարության հետ պատրաստ են բանակցել։ Մանուիրիցյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։